Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, այսօր գնում ենք Queen Style գեղեցկության սրահ, սրահը նորաբաց է, առաջին հաճախորդը լինելու եմ ես և մայրիկս, կգնանք մի լավ կգեղեցկանանք, ցույց կտամ ձեզ գեղեցկության սրահը, կծանոթացնեմ բոլոր մանրուքների հետ, հուսով եմ ձեզ հետաքրքիր կլինի, դե ինչ, գնացինք։ Տաքսիով եք գնալու, ես ու մամաս, տեսեք առանց մեյքափ եմ, երեխեքին հաջող չարեցի։ Երեխեք, պակա։ Մենք այս պահին գտնվում ենք Շենգավիթի հիվանդանոցի մոտ և հիմա տեսնենք, թե որտեղ է գեղեցկության սրահը։ Արի մամ անցնենք։ Արի մանանցյան 20 պետք է գնանք մենք, ձերքս մտի։ Արի մամ արեք։ Մի վախի, ես գիտեմ։ Գնում ենք մանանցյան 20, սա մանանցյան 20-ն է։ Տեսեք, մենք արդեն հասանք տեղ, այս ուրեմն Շենգավիթի հիվանդանոցն է, միջալուց ես չգիտեի Շենգավիթի հիվանդանոցը որտեղ է, այդպես, ու անմիջապես տեսնում եք ձախով նայում եք ու գեղեցկության սրահն է, այս էլ բոլորիդ հայտնի գեղեցկուհին է, որ իմ մազերներ սարքում, այտենց անակնկալ, սա իրա գեղեցկության սրահն է, որը նոր է բացվել, հլը բացումը մենք ենք կարելի ասել, մի հատ փակեմ, որ դրսից մեզ չխանգարեն։ Օպա։ Տեսեք, Queen Style։ Հիմա ինքը զբաղված է։ Ինչ ես անում, լսի։ Կերատին։ Կերատին ենք հարթեցում։ Հոտից գացի։ Իմ միջալոց ձեր հետևորդներից է։ Հա, Ձեր մոտեցում։ շատ հաճելի է։ Պարսա։ Այսենց բաներ։ Լավ, իրեն չխանգարենք, մենք մի քիչ սալոնը նկարենք։ Ստեղ սենց սիրուն անկյունա, հատուկ մեզ համար են պատրաստվել մեզ։ Մամ, արի նստի։ Նստի։ Տեսեք ժողովուրդ ջան, քանի որ այս աչքերս կերատինից եղավ։ Տեսեք, քանի որ սալոնը совсем նոր է, դեռ հիմնական բացումը չի արվել, այսինքն պաշտոնական բացումը չի արվել, դեռևս ոչինչ դասավորված չի, բայց ես ուզում եի առաջինը գալ, նայել սալոնը ու շնորհավորել իրան, որովհետև ես շատ ուրախանում եմ, երբ որ առհասարակ կանայք հաջողությունների են հասնում։ Իսկ ինձ համար սա իհարկե հաջողություն է մեծ, որովհետև այս նրբիկ աղջիկը, ով իր աշխատասիրության երեսից, միայն իր աշխատասիրության երեսից հասել է նրան, որ իր փոքրիկ գեղեցկության սրահ ունի, վստահ եմ, ընդամենը 2 տարի հետո, 2 տարի ժամանակ եմ իրան տալիս։ Սալոնը այստեղից կտեղափոխվի կենտրոն եւ կլինի մեծ սալոն 2 հարկանի։ Հասկացա՞ր։ Всё։ Այսպես բաներ, իդեպ հետևորդուիս անակնկալ էր, որ այստեղ է, շատ հաճելի է։ Այդպես, հիմա գնանք մի հատ ցույց տամ։ Տեսեք, սա Էլոսի սենյակն է, այստեղ գործիքն է Էլոսի։ Նոր ագործիկը դապտասա յուղը վրան գործիկը հələ ոչ մի հատ մազ չի տեսել ես գործիկը նենց որ շտապեք առաջինը դուք եղեք այստեղ տեսեք բոլոր այդ միջոցները ախտահանման խոսքով այստեղ այդ կրեսլոն հայերեն ո՞նց է բազմոցը հա այսպես լրիվ նոր է ժողովուրդ տեսեք դեռևս լիքը բան չի հասցրել անի Այստեղ դե բնական է վարսահարդարման տեղն է ու այստեղ ինչ-որ մի գեղեցկուհի աղջիկ կա, որ անդադ ամաչելով են կոմենտով գնամ ու չթողում իրան նկարեմ։ Այսինքն թիթիզ բաներ են, սաներներ են ու մկրատներ։ Այստեղ սաներ չկար էլի, մենակ մկրատեր։ Կապ չունի։ Այդպես, տեսեք, այսենց։ Ինչ լավն է լսի այս աբոյը։ Սա կեսը Շատ պուպուշ պուպու բան ամեն ինչ է սա որ լինի արդեն կահավոր է ստերի իսկ այն սենյակը ինչ ես անելու պահեստների հատված է հա ոչինչ չկա այստեղ դե մատնահարդարման սրահ բանն է լինելու անկյունն է լինելու տեսեք ամեն ինչ կահավորված կլինի ժողովուրդ ջան այսօր վաղը վերջնական ուղղակի ես ինչի եմ այսքան շուտ եկել հիմա կասեք վաղը սեպտեմբերի 1-ն է Վերջի ես էլ եմ մեր ու վերջի ինձ էլ է մեր բերել ես էլ եմ ուզում մեկ սիրուն լինեմ դրա համար որոշեցինք սեպտեմբերի 1-ին սիրունանալ մի քիչ որ վաղը սիրուն մազերով աճած արմատներով չգնամ էլի բանի սեպտեմբերի 1-ին երախուս սիրուն գնամ համեն մամասիտ ասեք սիրունանա իրար հետ սիրունանանք կնստենք աղջիկներով բայց հեսա մի հատ իրար հետ կնստենք ստեղ երևի կոֆեին հյուրասիրայ երես
Պնդերես, ես կասեի, աներես, ես կասեի։ Լավ, աղջիկներ ջան, հիմա մի հատ սրճենք, հետո ընթացքում ձեզ կասենք, թե ինչ պրոցեդուրաներ են ինձ անելու, մամային անելու ու առհասարակ ինչ պրոցեդուրաներ են անում գեղեցկության սրահում։ Տեսեք, այստեղ վարսերն են լվանում, այդ այս ասած տեղում, ու այն գեղեցկուի աղջիկը, ով երկրորդ վարսահարդարն է գեղեցկության սրահի, մեզ սուրճ դրեց։ Հիմա մենք սուրճ կխմենք, որովհետև մենք սոված ծարավ տնից դուրս ենք եկել։ Չգիտեմ ոնց ասած լինելու։ Էսա կգրեն էլի։ Վայ, անդաստիարակ, աներես։ Այո։ Այս սիրուն բանից եմ ուզում։ Շատ դուրս եկավ ես։ Հավես է սպանում։ Ուրեմն ես հիմա սուրճ եմ խմում իմ ամենասիրած համովություններից մեկով, շատ եմ սիրում սրան։ Էսի յաշկինոներին նա շատ համով է։ Բայց չգիտեմ մեջ ինչի է, այսա կգցեմ բան կանենք, միասին, լավ, եկեք սենց ենք անում, հիմա տեսեք ինչ եք անում, մինչև մաման ընդեղ դեղցի մասին բաներ է պատմում, ինձ գրեք տեսնեմ, կարող եք գուշակել, որ համով է, բայց ընենց դաղանություն չանեք գնանք սկիզբը նայեք, հետո գաք ասեք յանի գրել եք, հիմա գրեք, տենամ, այս պահին գրեք, տենամ, թե որ համովն է այս մեկը, մինչև ես կխմեմ, ոլի են սիրուն աղջիկ ինձ տեսավ գնաց, հոպ, Հա, իմիջայլոց, տեսեք, մինչև ես համ սուրճ կխմեմ, համ էլ մազի գույնը կընտրեմ, այստեղ ներկում են, ոնց աղոչում ես ներկյանում։ Ցեկո։ Այս ներկերով են ներկում ժողովուրդ ջան, պրոֆեսիոնալ ներկեր են, հիմա բացենք, տեսնենք։ Իմ սիրած գույները, այսօր որոշել եմ կանաչ անեմ, որ Էդոն ինձ տուն չթողի, կամ կապույտ, իսկականն է։ Կեսը կանաչ ենք անում, կեսը կապույտ։ Համաձայն եք հլը ասեք, տեսնեմ։ Ինձ թվում է դուք համաձայն լինեք։ Այս ինչ-կոն շատ գույներ կոլոսի։ Ես մուկ եմ ուզում, շատ մուկ։ Very, very մուկ։ Երևի այս գույներից կընտրենք, այս մուկերից։ Որը? Այս բոլորը ունեմ մուկերը։ Այս մուկերն եմ ուզում։ Տեսեք, այստեղ բան կա, այստեղ էլ կա։ Լեսի, ես ինչ սիրուն ու հետաքրքիր գույներ կա այս ներկի մեջ։ Ով ես։ Կտամ ես եք ես կնայես, այզիս։ Բրնի հել այդ ձերից մամ, այդ ենց բրնի, եսի սենց բացենք։ Տեսեք, ես հավանաբար կընտրեմ այս գույներից որևից է մեկը, մուքերից։ Չէ, ես կողնա, կապույտը այս է։ Այս է, նայ, ոնց որ եսի կապույտ սևն է։ Հա, սինի չորնին է, այս չորսը ոնց որ ընտրեմ ես։ Ուզում եմ մուք լինի, ժողովուրդ, որ այս կարմիր բանի մազերը դուրս գա։ Չեմ սիրում այս կարմիրը, տանել չեմ կարողանում։ Հիմա պայլուբոմ կամ պետքա շատ մուկ ներկենք, որ կարմիրը դուրս գա, կամ պետքա գունաբացենք, հետո ներկենք ինչ-որներ, բայց այս մազերը չեմ պատրաստում գունաբացել։ Всё, լավ, կընտրենք, ընթացքում ձեզ ցույց կտանք։ Էն է Սուսանը։ Սուսան ջան, գնա նստի ընտրի։ Քեզ արի սիրենի բյանենք այսօր։ Պապային դուր կգա։ Համաձայն ես։ Ինչի մազերի գույնը։ Ես մազերի գույնը չէ։ Սա ինչ գույն է։ Այս քո գույնն է հենց մանգոխի։ Ինչա գտվում։ Չգիտեմ, գրվում է 747։ Անունով չի, տաբերով է։ Ինձ ասեց վարսավի սարած դրոպի գույնն է։ Դրոպը ո՞րն է, մամ։ Չէ, ո՞չ 7 ես ինչի ես վերցե կարծեմ։ Հա, դրոպերը էս է, նայ, մամ։ Հիմա տես 7 առանց դրոպ։ Հա։ Տես, ուրեմն 7-ը պետք է ընտրես, եթե 7-րդ շարքն է, ուրա։ 7-րդ շարք, գիտե 7-րդ շարք։ Ոտ։ Հեսա, 7-ը։ Հեսա։ Լավ, գնա ընտրի, մինչև ես կոֆես խմեմ, այզիս։ Այնքան համով կոֆե է ժողովուրդ, որն է, ջան, պատրաստված է մեծ սիրով։ Տեսնենք հլը ինչ կոֆե է, այնքան համով։ Royal Armenia-ի ուլտրանա, Արաբիկա ու ռոբուստա, ախիմ սիրած նախարնութա։ Всё, Royal Armenia-ի գովազդի փողերը խնդրում եմ հաշվի համարից տակը գգրեմ։ Ատակ եմ անում։ Մի խոսքով լավն էր իսկականից կոֆեն։ Այո, ով որ ճիշտ էր գուշակել, բալա մեջը։ Բալ, շատ համով եմ։ Ես իրեն շատ եմ սիրում, շատ վտանգավոր են, բայց շատ համով, որտև սաղ քիմե է, բայց համով է։
Մաման ընտեղ իր մազերի գույնն է ընտրում, առհասարակ մամային ես մի քիչ նույնականացնում եմ կլոն սերիալի մեջի Տիկին Հրաբուխի հետ։ Ինքը շատ նման է այդ կնոջը, իր էմոցիաներով, իր պահվածքով էլ է շատ նման։ Ու հիշում եք Տիկին Հրաբուխը, եթե նայել եք կլոնը, Տիկին Հրաբուխը իր աղջիկան ամենձև առաջ էր տանում, ամենձև խցկում էր ամենտեղ, պրոստը աղջիկը անհաջող դուս եկավ մի քիչ էլի։ Ես բավականին հաջող աղջիկ եմ։ Մեկ էլ հիշում եմ Տիկին Հրաբուխի վենտիլատորը, եթե հիշում եք գրեք, որ սենց պահում էր ու սենց հով էր իրան անում։ Ընտրեցիր մայր։ Հետ ինչ գույն է։ Գազարագույն։ Չէ։ Այսօր գնա մաման սենց ամ մազերդ գազարագույն կանես, սպալես։ Շատ լավ է, թե մքոտ լինի։ Չարմայով։ Իսկ ձեր դեչին է խալկա։ Ջան, հեսա կասեմ, կլոնի մեջ ես ասում։ Տիկին Հրաբուխը չես ամաչում։ Հաչն ես դու երեխա ես։ Որ մեկին նման։ Իսկ ինքը գիտես ումա նման հիմա ինտերնետում TikTok-ա վարում մի հատ կինգա։ Девушки, լրիվ девушкին է ինքը։ Բայց այդ Տիկին Հրաբուխը տեսակով է նման մամային։ Տիկին Հրաբուխը ժիրկին է, էլի, սենց իր քեշես մա Տիկին Հրաբուխի կլոնի մեջի։ Որ աղջիկը մուլատկա էր, որ աղջկան անդադ ուզում էր հայտնի սար։ Ժողովուրդ, գիտեք ինչքան ցավալի է այն փաստը, երբ որ դու գիտակցում ես, որ դու արդեն եկա էշ ես ու գողքից զիրուն աղջիկ եք երեխա են 19 տարեկան ու որ քեզ թվում է թե դու էլ ես իրանց տարիքի դու լավ համարյա երկու չափ արդեն մեծ եմ իրանցից ոայ քեզի խափա իրականում 23-24 տարի է ասեիք, տեսեք, իրականում ես ուրիշ եմ ժողովուրդ ջան, մերին գաղտնիքը բացահայտել է, թե ես ինչ եմ այսքան մեծ երևում, որովհետև ես հեռախոսը, Սովետաշենի Զիվիլանոցի հեռախոսը այնքը ինձ մի 50 տարի մեծացույց տալիս։ Վիդեոներով շատ հարկ։ Վիդեոները ոնց որ տատի լինեմ, իրական կյանքում ես շատ ջահել եմ երևում։ Обидно как-то, очень обидно։ Տեսակ, Прямо вот бальзам на душу։ Գնամ կոֆե զարճացնեմ։ Ինձ Արմանես ինձ գույնը շատ արագ ընտրեցի։ Այս գեղեցկույն պատրաստման որպեսի ներքի մամայի մազերը սկսվում, հետո իմը կներկենք։ Մինչ այդ ես մի քիչ կնկարեմ, հետո մերին խոսի իր սալոնի մասին, թե ինչ ծառայություններ են լինելու սալոնում։ Տեսեք, ես առաջիններից եմ, այնց հավես է ժողովուրդ, որ եկել են քլաում են բան պատրաստ չի ու իմ ոտը խերով է։ Վստահ եմ, որ շատ լավ է լինելու։ Ապրե։ Մաման ասում է, մամայի ոտը, իմը ավելի խերով է։ Լավ։ Այստեղ բացվում է մամայի ներկը։ Ու այդ բանից ես էլ եմ ուզում ժողովուրդ ունենամ այդ հարիչից։ Անդադ ուզում եմ փոքր հարիչ առնեմ ու մոռանում եմ, բայց ես ներկերի համար չեմ ուզում էլի։ Խոհանոցի համար եմ ուզում։ Մեծը ունեմ, այդ փոքրները շատ հարմար, ասենք մի հատ հավքի թարելու համար կամ շատ հարմար են այդ փոքրերը։ Մեծից մի քանի հատ ունեմ, բայց փոքրը անդադ չի ստացվում, որ վերցնեմ։ Այլ տեսեք մաման ինչքան, մամին սիրուն է շողդ, մամ։ Քովերով է կարած չունքի, ոչ մի ավել բան ծույշի դալիս։ Փակում է։ Որտե մտնում ես մրաշնի սև գույները։ Հա, իսկական իջացին է։ Louis Vuitton։ Էստի համեցեք, տեսեք ինձ սիրունո, այս կերատինային հարթեցում է բոտոքսով այս պահի դրությամբ։ Հավես է։ Իսկ այստեղ մամայի մազերն է ներկվում արդեն։ Ասում են այս ներկը սպիտակները լրիվ փակում է։ Մեծ տարիքով արդեն մարդկանց համար հիմնական խնդիրը դա սպիտակների անհետացումն է, էլի։ Տեսեք, վերջացրեցինք մայրիկին, հիմա անցնում ենք ինձ։ Մամ ջան, տակա, հա տեղդ ոնց որ։ Հայացքը։ Ներկա։ Մամ, քո ունքերը ինչի ինձի չի եղել, կարես բացատրես քո երկար ունքերը։ Մենակ ես կարայի, չգիտեմ ում քաշեի ու ունքերս սենց կարճ ելնեն։ Որ չեն ասում, որ ասում եք ունքերը ձեր ինչ ա եղել։ Օքը շատ լավն է։ Չեկա։ Ես ինչն եմ կարճացի, այ մամա, չի գնում։ Չեմ կտրում, ստեղ ունք չի աճում, մայր։
Սիրուն ոնքերը սարքել։ Հա շատ սիրուն է։ Ասում եմ սիրուն, կարճուն։ Կարճունս որն է։ Մոդա է կարճունքը հիմա։ Ես չեմ գա։ Գեղեցիկ ոնքերը։ Գնացինք լավ, всё։ Ժողովուրդ ջան, վերջապես ընտրեցի թե ինչ գույն եմ անելու մազերս, տեսեք։ Գուշակեք, տեսնեմ թե ինչ է ստացվելու ու գրեք։ Ինձ հագցրեցին սև։ Ջոկողություն են դնում։ Բա? Ամենտեղ սենց է։ Սևը ավելի լավ է, թույն է սևը, բա չէ, Louis Vuitton։ Սկսեցինք ժողովուրդ ջան։ Փորձեք գուշակել ինչ գույն է, արդեն ասեցի։ Ինձ անուշ հոտ է գալիս ներքից ժողովուրդ։ 20 րոպեից արմատների ներկը կիչացնենք ներքև, քանի որ ծայրերը մի քիչ վառված են, իսկ ներկը 40 րոպե պահելու դեպքում էլ ավելի կվառեն, դրա համար 20 րոպե կպահենք, 20 րոպե հետո է կիչացնենք ծայրերի հետ։ Այսքան բան, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք մի քանի րոպեից։ Շուտով։ Ես ինչ լավն է ստեյլ լույսը ժողովուրդ, հələ տեսեք ինչ որակով հեռախոսս փոխել եմ, հիմա iPhone 20 է իմը։ Տեսեք ժողովուրդ ջան, հիմա թրջեց մազերս, որ ներքև իջացնի ներկա արդեն։ Մամայի մազերը պատրաստ է։ Շեյխ է մաման։ Всё, մամայինի հիմա կֆենենք ջուրացնեն, ման վերջապես են բան գույնը անցավ։ Այն ռիժի, վայ ոչ չեմ սիրում այդ գույնը։ Դեսենց էր սկզբից գույնս, հետո ռեժի արեց։ Սենց շատ սիրում է։ Ես սպասում եմ։ Վայ մամ, ես ինչ սիրում գույն եղավ։ Վայ շատ սիրում գույն եղավ։ Տեսեք, գեղեցկության սրահում կա նաև դիմահարդարման ծառայություն եւ ես եմ դիմահարդարը գեղեցկություն։ Կատակ եմ անում երեխեք ջան։ Դիմահարդարման համար նախապես պետք է գրանցվեք, բայց քանի որ մենք այսօր չէինք ասել դիմահարդարում ենք ուզում, ես որոշեցի մամային դիմահարդարում անել ինքս, հետս բարագաներս բերել էի, որ ինձ դիմահարդարեի։ Համը մի հատ մամային կդիմահարդարեմ ու ձեզ այդ մասը մի փոքր հատված կնկարեմ, կտեսնեք։ Իդեպ, հիմա ուզում եմ մի հատ մինչև դիմահարդարելը մերին մի քիչ պատմի գեղեցկության սրահի մասին։ Եվ այժմ ամբիոնի մոտ ենք հրավիրում մերին, մերի ջան, խնդրեմ մոտեցեք ամբիոնին եւ մի փոքր մեզ պատմեք ձեր նորաբաց գեղեցկության սրահի մասին։ Եվ այսպես եկավ գեղեցկի մերին, որը հենց նոր օգնած գործեր անում։ Հիմա ինձ ասա տեսնեմ թե ինչ ծառայություններ է մատուցում եւ սկսելու մատուցել քո գեղեցկության սրահը բացվելուց հետո։ Ուրեմն բացումը ամսի 1-ին է, ամսի 1-ից հետո կավայք հերթագրվել գալ գեղեցկության սրահ, սրահում գործելու է առաջնային կերատինային հարթեցում, ինչպես նաև բոտոքս, մազերի խնամք։ Ամենակարևոր ժողովուրդ։ Ամենակարևորը այո։ Սրահում լինելու է վարսահարդարում, ոտնահարդարում, մատնահարդարում, դիմահարդարում, անպայման էլոս էպիլյացիա լինելու, մազահեռացում, թարթիչների եւ հոնքերի լամինացիա, լիցք, հոնքերի փոշեգրում, ինչպես նաև բուժական ներսում է լինելու։ Իսկ ամեն ինչ որ պետք է մատուցի գեղեցկության սրահում, աղջիկներ ջան։ Առաջին անգամով կգրանցվի սալոնում, ցանկացած ծառայության համար միանշանակ կստանա զեղչ, կները բավականին մաչելի են։ Շատ մաչելի են ժողովուրդ, հատկապես ես մի հատ այստեղ նորից խցկվեմ, հատկապես կերատինային հարթեցման համար եմ ասում, հրաշք մասնագետ ամերին, ես իմ եւ բալիկիս վարսերը վստահել եմ իրեն ու աշխատում է բացառապես լավ նյութերով եւ շատ մաչելի, ինչը զարմացնում է այս ինդուստրիայում Հայաստանում թերևս բոլորին, որովհետև այն նյութերով, որ աշխատում է այս աղջիկը, անում են աստղաբաշխական թվերի, բայց ինքը անում է դա խելամիտ գներով։ Այդքանը։ Всё։ Իսկ ինչ վերաբերում է էլոս ծառայությանը, քանի որ ես ձեզ ցույց տվեցի արդեն էլոսի սարքը, բացառապես նոր սարքա, ոչ ոք դեռևս չի օգտվել էլոսի սարքից, այդ առիթով եւ բացման առիթով էլոսի ծառայությունները գործում են 50% զեղչով եւ կարող եք գալ ամբողջ մարմինը ընդամենը 12000 դրամ արժի, այնպես որ շտապեք գեղեցկուներ ջան։ Ես եւս մեկ անգամ իհարկե կնշեմ տակը սալոնի էջը, գեղեցկության սրահի էջը, որովհետեւ դուք տեսնեք որտեղ է գտնվում, չափազանց հեշտ է գտնել սալոնը, որովհետեւ անմիջապես Շենգավիթի հիվանդանոցի ուժհաստատության դիմաց է, շատ հեշտ է գտնել է, այնպես որ այսքանը։ Հիմա գնանք մի հատ մամային դիմահարդարում անենք, քանի մազերս չի էփել, գնացինք։
Ահա եւ վերջ, մամիատ ինձ նայի։ Մամային է մեյքափ արեցի, ոնց որ ես եմ կարում, ես մեյքափ արտիստ չեմ, ժողովուրդ ջան։ Այսքան եմ կարում անեմ։ Աչքերի վրա կարայինք աշխատեինք ավելի մեծացնեինք, բայց ձեներ չունեի։ Մա փակել աչքերը, մենակ սուրմա եմ քսել, ես ձեներ չունեի։ Սուրման մի քիչ կարելի էր երկարանել, ավելի մուգ դարձնել աչքերը, բայց իր տարիքի համապատասխան կարծում եմ սա լավ է։ Всё, ազատեք տարածքի, ես նստեմ դիկին։ Երազին նկարի, ասենք ռեկլամ գցի։ Դեպի կանգ ստեղ որ նկարեմ։ Վերջ լվացինք հիմա չորացնում ենք ու ես ուղիղ ֆեն եմ ուզում, ուղիղ ֆեն եմ ուզում ես։ Ամեն բան բարձրայց թվում։ Սկսեցինք։ Ահա եւ վերջ իմ շացելի հետևորդներ ջան, գնահատեք վարսերի գույնը, մի քիչ դուրս կամ լույսի, որ տեսնեք, տեսեք ինչքան насыщенный գույն ստացվել, մի րոպե։ Տեսեք։ Ասեք որ շատ սիրուն եմ, իշկաված քշի։ Ասեք որ շատ սիրուն է, էս էլ մամասիտան, մամարի հլը։ Տեսեք։ Ես ու տիպիկս։ Այսինչ բաներ ուզում եմ ասել շնորհակալություն Queen Style գեղեցկության սրահին, որ մեզ այսինչ սիրունացրեցին, պուպուշ, իրանք շատ լավն են, շատ լավն են։ Մեզ համով բաներ հյուրասիրեցին, իսկ հիմա արդեն մեր գնալու ժամանակն է, իդեպ ժողովուրդ ջան։ Ուզում եմ ասել, որ Queen Style-ում գործում է ամենալավ կերատինային հարթությունը։ Ես արդեն ասել եմ, այնպես որ իրենց էջտակն եմ նշում, ու մի հատ տեսեք ինչ եմ անում։ Ահա եւ վերջ իսկ հիմա գնում ենք տուն, շնորհակալություն Մերին ու այն պուպուշ աղջկան ու տենց էլ չի մոտ։ Անշիկ է, էլի։ Գնացինք, всё, пока, пока Մերջան։ Գնացինք։ Пока։ Պապան են ծայրում ականգնած գնանք հիմա պապայի։ Արի ստեղով էլ անցնենք։ Հենա պապա։ Տեսա ես իրան։ Հիմա տենանք պապան ինչ ռեակցիա կտա մամայի գեղեցկությանը։ Հեսա պապան կխելագարվի մամայի շլացուցիչ գեղեցկությունից։ Տեսնենք ինչ ռեակցիա կտա։ Մաման վաղուց շպարված չի եղել։ Հա պիտի սենց անցնենք, արի։ Արի։ Դե ինքը պիտի սխալ տեղով անցնի։ Արի։ Արա գարա։ Ինքը սխալ տեղով անցավ։ Հեսա տեսեք է Շենգավիթ բկնա, են կողմն է սալոն։ Տեսնենք հլը պապան ինչ ռեակցիա։ Պապ, հլը մամային նայ, պա։ Պոչը տեսավ, ուղք։ Վերջ մտնում ենք մի հատ խանութ ժողովուրդ ջան, որովհետև բանման ունեմ էլի առնելու խանութ վերջ էլ չեմ կարա նկարեմ էլի, հասնենք տուն նոր կնկարեմ, որովհետև նստում եմ։ Վերջ առևտուրն արեցինք, հիմա գնում ենք տուն, խայտ տարակ շոքա չեմ կարա ձեզ նկարագրեմ, ջուր ա գնում վրայցս, ամենայն դեպս հեսա հասնում ենք տուն։ Էդոն էլ զանգեց, ասեց, որ ջրերը կտրել են։ Հիմա ջուր պետք է, չեմ ուզում մա ջան։ Ահա եւ վերջ իմ շատ ելի հետևորդներ ջան, մենք արդեն տանն ենք, Էդո ձեզան շատ հավանեց վարսերս, շնորհակալ եմ եւս մեկ անգամ իմ շատ ելի արդեն Queen's Style-ին։ Անընդհատ փորձում եմ անունը իրենց մտաբերել։ Շատ շնորհակալ եմ Queen Style-ին։ Մերսի Մերի ջան ու Անուշիկ ջան։ Пока։